21-րդ դարի տրոյական ձին, ինչպես է չինական լաստանավը դառնում գաղտնի զենք։ Պատկերացրեք հսկայական ձյունաճերմակ լաստանավ, որը սովորական առևտրային երթուղով խաղաղ հատում է օվկիանոսը, իր տախտակամածի վրա տեղափոխելով հազարավոր նոր էլեկտրական մեքենաներ։ Իսկ հիմա պատկերացրեք, որ ցանկացած պահի այս նույն լաստանավը կարող է վերածվել դեսանտային նավի, որը կարող է ծովով տեղափոխել մի ամբողջ տանկային ստորաբաժանում։ Ոչ, սա հոլիվուդյան բլոկբասթերի սյուժե չէ, այլ Պենտագոնի ռազմական վերլուծաբանների համար աճող գլխացավանք։ Չինաստանը, որն արդեն իսկ առաջատար է համաշխարհային ավտոմոբիլային եւ նավաշինության ոլորտում, ստեղծել է քաղաքացիական հսկա լաստանավերի մի ամբողջ նավատորմ, որոնք ունեն մեկ կարևոր առանձնահատկություն. նրանք ունեն երկրորդ թաքնված կյանք։ Չինական արդյունաբերությունն այսօր գործում է ֆուտուրիստական արագությամբ։ Ավտոգործարանները կարող են յուրաքանչյուր 60 վայրկյանը մեկ արտադրել նոր էլեկտրական մեքենա։ Նավաշինության ոլորտը պակաս տպավորիչ արդյունքներ չունի։ Վերջին 25 տարիների ընթացքում Չինաստանը կառուցել է այնքան ջրային փոխադրամիջոց, որոնց թիվը գերազանցում է մոլորակի վրա գտնվող բոլոր նավերի կեսից ավելիին։ Հենց այս երկու արդյունաբերությունների հատման կետում են ի հայտ եկել նոր հսկաներ RoRo, այսինքն roll-on, roll-off նավերը, որոնք հիմնականում նախատեսված են մեքենաներ տեղափոխելու համար։ Լողացող հսկայական կայանատեղիներն ունակ են մեկ ճանապարհորդության ընթացքում տեղափոխել ավելի քան 10,000 մեքենա, սակայն չինացի նավաշինարարներն ավելի մեծ ծրագրեր ունեն։ Այս նավերը ոչ միայն լուծում են ավտոարդյունաբերության լոգիստիկ խնդիրները, այլև ստեղծում են ռազմավարական պահուստ։ Քաղաքացիական լաստանավերը ռազմական նպատակներով օգտագործելու գաղափարը ոչ գաղտնիք է, ոչ էլ ենթադրությունների արդյունք։ Չինաստանը չի էլ թաքցնում իր ծրագրերը եւ նույնիսկ հրապարակավ փորձարկումներ է իրականացրել։ 2021-ին երկիրը ցուցադրական զորավարժություններ է անցկացնում, որին հրավիրում է տարբեր երկրների դիտորդներ։ Վարժանքների ընթացքում զինվորական տեխնիկայի շարասյուները կանգնում են քաղաքացիական լաստանավի կողքին, որն արտաքուստ չէր տարբերվում առևտրային նավից։ Րոպեներ անց հիմնական մարտական տանկերը, ծանր զրահատեխնիկան, հրետանին բեռնվում է լաստանավի վրա, վայրեջքի վայր տեղափոխվելու համար։ Սա գաղտնի փորձարկում չէր, այլ հնարավորությունների ցուցադրություն։ Ինչու է սա մտահոգում արևմտյան ուժերին? Թայվանի նեղուցը բաժանում է մայրցամաքային Չինաստանը կղզուց։ Հակամարտության դեպքում Չինաստանի ժողովրդաազատագրական բանակը կբախվի հսկայական լոգիստիկ խնդրի հետ։ Ջրի վրայով 1 միլիոնանոց բանակի եւ նրա բոլոր սարքավորումների տեղափոխումը կդառնա անիրականանալի։ Իսկ մասնագիտացված ռազմական դեսանտային նավերը պարզապես բավարար չեն լինի։ Եվ այստեղ է, որ քաղաքացիական լաստանավերը մտնում են խաղի մեջ։ Ռազմական փորձագետները վստահեցնում են, որ քաղաքացիական նավատորմի օգտագործումը կարող է զգալիորեն մեծացնել չինական զինված ուժերի տրանսպորտային կարողությունները։ Այնուամենայնիվ, այս մոտեցումն ունի մեկ տեխնիկական խնդիր. ռազմական դեսանտային նավերը նախագծված են տարբեր կերպ։ Դրանք ունեն թեքահարթակներ, որոնք թույլ են տալիս սարքավորումներին տեղակայվել ցանկացած ափում։ Քաղաքացիական լաստանավերի համար անհրաժեշտ են նավամատույցներ եւ հզոր տերմինալներ։ Այս խնդրի լուծումը նույնպես չի ուշացել։ Արբանյակային պատկերները եւ ԱՄՆ հետախուզական տվյալները բացահայտել են, որ Չինաստանն ակտիվորեն մշակում է հարթ-հատակով մասնագիտացված բեռնանավերի եւ լողացող նավամատույցների համակարգ։ Արդյունքում լողացող կոնստրուկցիաների եւ հարթակների միջոցով ցանկացած ափամերձ գծի վրա հնարավոր է դառնում ժամանակավոր նավամատույցների արագ կառուցումը։ Իսկ ինչպես արձագանքել, եթե Չինաստանը տեղակայի հարյուրավոր քաղաքացիական նավեր, որոնք արտաքուստ չեն տարբերվում առևտրայիններից։ Մի կողմից սրանք օրինական թիրախներ են, եթե ներգրավված են ռազմական գործողություններում։ Մյուս կողմից առևտրային նավի նմանվող փոխադրամիջոցի վրա հարձակվելը, նույնիսկ եթե այն զրահամեքենաներ է տեղափոխում, ստեղծում է քաղաքական եւ վարկանիշային հսկայական ռիսկեր։ Եվ մինչև Չինաստանի հակառակորդները փորձում են հարցերին պատասխաններ գտնել, կառուցվում է երկակի նշանակության մի ամբողջ նավատորմ, որը խաղաղ պայմաններում աշխատում է տնտեսության համար, իսկ արտակարգ դրության դեպքում ստեղծում հսկայական զորահավաքային պաշար։ Սա անկասկած թշնամու համար բարդ իրավական եւ մարտավարական դիլեմա է առաջացնում։